Եթե մեզ հարցնեն, որն է աշխարի ամենահայտնի բրենդը, մեր մտքում միանգամից կանցնի Շանելը, լեգենդար բրենդ, ում հետևում կանգնած էր լեգենդար մարդ՝ Գաբրիել Շանելը։ Ողջույն, ես Անահիտն եմ, այսօր խոսելու են Գաբրիել Կոկո Շանելի մասին։ Հոլովակի առաջին հատվածը նվիրված է Շանելի անձնական կյանքին, իսկ երկրորդ հատվածը արդեն իսկ իր ստեղծագործություններին։ Լցրեք մեկ գավաթ սուրճ կամ թե և վայելում ենք այս հոլովակը։ Պատմությունը սկսում ենք ամենասկզբից։ Գաբրիելի ծննդյան օրվա, մանկության, պատանեկության տարիների մասին շատ քիչ բան է հայտնի, քանի որ նա ամաչում էր իր անցյալից և միշտ ստեր էր հորինում, չկա հստակ տեղեկություն նրա կյանքի այդ շրջանի մասին, բայց հստակ է մի բան. Հայրը նրան և քրոջը տանում է Մանկատուն, որտեղ նա անցկացնում է 7 տարի։ Մանկատանը նա սովորեց 3 բան, որ իրեն պետք կգա ամբողջ կյանքի ընթացքում. աշխատասիրություն, համառություն, սեր կարի հանդեպ։ Նա շատ խորամանկ էր և սիրում էր լավ կյանքով ապրել, ամեն դժվարության ժամանակ նա գտնում էր ելք ոտքի կանգնելու համար։ Մանկատանից դուրս գալուն պես նա ընդունվում է կարի արեստանոց, որտեղ կարում էին զուգագուլպաներ։ Համատեղ աշխատում էր կաբարեում, երգում հաճախորդների համար։ Կաբարեի հյուրերը հիմնականում ռազմականներ էին, լեյտենանտներ, կապիտաններ, նրա կատարմամբ շատ էր հնչում, ով է տեսել Կոկոյին երգը։ Եվ իր անունը մոռացած հաճախորդները Գաբրիելին կոչում էին Կոկո, և այդպես էլ մնաց նրա անունը՝ Կոկո։ Ասում է, չէ՞, որ Շանելը խորամանկին էր, նա քաջ գիտակցում էր, որ 1900-ականների սկզբում տղամարդիկ ունեն իշխանություն, կապեր և գումար։ Նա դեմ չէր դառնալ որևէ արիստոկրատի կամ սպայի սիրուհին, այդ պարագայում նա չէր աշխատի և կապրեր լավ կյանքով։ Նա ծանոթանում է Էտիեն Բալսանի հետ, ապրում նրա դղյակում, մասնակցում խնջույքներին և միշտ հերքում էր այն փաստը, որ նա Բալսանի սիրուհին է եղել։ Սակայն Շանելի բերան ճիշտ խոսք չկար, և նրան հավատալը շատ դժվար էր։ Բալսանը օգնում է Կոկոյին տեղափոխվել Փարիզ, գնում նրա համար տարածք, որտեղ Կոկոն ապրում և ստեղծում էր, կարում իր գլխարկները։ Հետո նրա կյանքում հայտնվում է Արտուր Կեյպլը, Կոկոյի կյանքի մեծ ագույն սերը, նրան ճանաչում էին Բոյ անունով, Կոկոն էլ էր նրան անվանում Բոյ, քանի որ Արտուրը անգլիացի էր և գործի բերումով գալիս էր Ֆրանսիա։ Բոյը նրան օգնում էր ֆինանսապես, որպեսզի Կոկոն կարողանա գնի թանկարժեք կտորներ և գործվածքներ։ Հենց Արթուրի կոստյումներից ոգեշնչված նա ստեղծում է կոստյումներ կանանց համար, ուղիղ կտրվածքով զգեստներ, որոնք այն ժամանակների համար չափազանց տարօրինակ էին։ Նա կանանց սովորեցնում է հագնել տաբատ։ 1900-ականների սկզբին կանայք դեռ կրում էին ձիգ կորսետներ, շոգեոխ լայն զգեստներ, մեծ լայնեզր գլխարկներ և ծանր։ Իսկ Կոկոն առաջարկում էր կանանց այնպիսի հագուստ գույներ, որ թույլ կտային կնոջը իրեն հարմարավետ զգալ զգեստի մեջ։ Նա կանանց ուշադրության արժանանում է իր գլխարկների դիզայնի պարզությամբ և թեթևությամբ։ Մի քանի տարի անց ամբողջ Ֆրանսիա, Եվրոպայի արիստոկրատների կանայք կհագնեն Շանելի էլեգանտ զգեստները։ 1919 թվականի դեկտեմբերի 22-ին Բոյը շտապում էր հասնել Կոկոին, որպեսզի միասին դիմավորեն սուրբ ծնունդը։ Ճանապարհին նա մեքենան հարվածում է ծառին և շուռ գալիս։ Բոյը մահանում է։ Կոկոն սքի մեջ էր, նա շատ ծանր էր տանում սիրելիի մահը։ Իր սքո զգեստի գույնով կհագցնի ամբողջ աշխարհին, նա կյանքի ընթացքում կկրի սև զգեստներ, և որպեսզի հասարակություն է և ապագա սիրեկաները նրան չմեղադրեին սուկ պահելու մեջ, նա նորաձև է դարձնում սև փոքրիկ զգեստը, ասելով. յուրաքանչյուր կնոջ զգեստապարանում պետք է լինի գոնե մեկ փոքր սև զգեստ։ Իսկ զգեստի կտրվածքը և ձևածքը նման էր իր մանկատան համազգեստին։ Կոկոն իր ամենահայտնի շշի դիզայնը նմանեցնում է Բոյի սիրելի վիսկի շշին, որը նա միշտ պահում էր ծոցագրպանում։ 1920-ականների սկզբին կանայք դեռ կրում էին կորսետներ, լայն շրջազգեստներ մի քանի շերտից բաղկացած։ Նրանք օրվա ընթացքում մի քանի անգամ փոխում էին զգեստները, քանի որ ընդունված էր այդպես։ Առավոտյան հագնում էին զգեստ, զբոսնելու համար զգեստը փոխվում էին, ճաշի համար նույնպես, հյուր գնալու համար նույնպես, երեկույթներին նույնպես փոխվում էին, և այս պրոցեսը իսկապես երկարատև էր և շատ անհարմար կանանց համար։ Իսկ Շանել առաջարկում է կանանց այնպիսի ձևացքի զգեստներ, որոնք համապատասխանում են օրվա տարբեր ժամերի համար, այսինքն կարելի էր նույն զգեստով ընտրել, ճաշել, գնալ հյուր, անգամ գնալ զբոսանքի։ Շանելը ցանկանում էր ստեղծել այնպիսի բույր, որ նման չէ ոչ մի բույրի, որոնք չէր կրկնվում ոչ ոքի մոտ, քանի որ այդ ժամանակներում տարածված էին մի քանի բույրեր և բոլոր կանայք կրում էին հենց այդ բույրերը։ Նա հստակ հրահանգներ է տալիս պարֆյումերին և ասում, թե ինչ է ուզում։
Պարֆյումեր Ernest Bond նրան տալիս է մի քանի նմուշ, բայց Chanel-ը հավանում է 5-րդ նմուշի բույրը, եւ օծանելիք այդպես է կոչվում է՝ Chanel համար 5։ Սա Marilyn Monroe-ի սիրելի բույրն էր։ Նա մի անգամ հարցազրույցի ընթացքում ասել է, որ քնելիս չի հագնում գիշերազգեստ, միայն մի քանի կաթիլ Chanel համար 5, եւ հասարակությունը շտապում է գներ այդ օծանելիքից։ Սակայն այս օծանելիքը Chanel-ին կգցի ստրեսի մեջ եւ կհասցնի դատարաններ։ Հիմա պատմեմ։ Բույրը ընտրվել էր, սակայն այն պատրաստման եւ շոշալեցման համար ժամանակ էր հարկավոր, իսկ առաջ արդյունք հասնելու համար նրան անհրաժեշտ էր գումար։ Իսկ ով կարող էր ֆինանսավորել Մադմուազելին, հաջողակ եւ հարուստ տղամարդը։ Chanel-ը գիտեր ում դիմել եւ նա գտնում է միանգամից երկու հովանավոր՝ հրեա Վիրտխեյմ եղբայրներին։ Նրանք պայմանագիր են կնքում եւ արտադրում Chanel համար 5-ը։ Ամենը անհաջող գործարքը Գաբրիել Chanel-ի կյանքում։ Վաճառքի ստացված եկամտի 70%-ը անցնում է Վիրտխեյմ եղբայրներին, 20%-ը միջնորդ Սիաֆիլ Բադերին եւ միայն 10%-ը Chanel-ին։ Նա ցանկանում էր վերանայել պայմանագիրը, դատի է տալիս Վիրտխեյմ եղբայրներին, բայց ապարդյուն։ 1940 թվականին Վիրտխեյմ եղբայրները հասկանում են, որ իրենց հրեա լինելու պատճառով վտանգված է կյանքը Եվրոպայում։ Նրանք մեկնում են ԱՄՆ-ը իրենց հետ տանելով օծանելիքի ֆորմուլան։ Այնտեղ բացում են օծանելիքի արտադրություն եւ արտադրում Chanel համար 5-ը։ Կոկոն կփորձի վրեժ լուծել, երբ կսկսվի երկրորդ համաշխարհային պատերազմը։ 1940 թվականի մայիսին Գերմանիան ներխուժում է Ֆրանսիայի տարածք եւ գրավում երկրի 2/3 մասը։ Փարիզը օկուպացված էր։ Երկրում քաոս է տիրում։ Ֆրանսիացիները փախչում են սեփական երկրից, սակայն Chanel-ի համար գերմանական զորքի մուտքը Ֆրանսիա ձեռնտու էր։ Բացվում էին լայն հնարավորություններ Chanel-ի համար։ Նա ուներ սիրական Բարոն Հանս Գյուտեն ֆոն Դինկլագան անունով, ով ծանոթացնում է Chanel-ին բարձր կոչում ունեցող սպաների հետ։ Այդ ժամանակ էլ նա ներգրավվում է գերմանական գաղտնի հետախոզությունում։ Նա դանում է երկու պատճառով՝ վախ, որ կկորցնի ամեն ինչ և կրքին կաղքատանա, քանի որ Փարիզում սարսափելի վիճակ էր տիրում, և իր համար ոչ պակաս կարևոր իրավունք իր օծանելիքի նկատմամբ Chanel համար 5-ի։ Բայց առաջանում է այսպիսի խնդիր. Վիրտխեմ եղբայրները օծանելիքի արտադրման օրինական իրավունքները փոխանցել էին նացիստական Գերմանիայի Զենք մատակարարող Ֆելիքս Ամյոին, իսկ Զենքի մատակարարը համարի հավասար էր Հիտլերին։ 1944 թվականին Մեծ Բրիտանիայի օգնությամբ Ֆրանսիան ազատվում է ֆաշիստներից։ Ֆրանսիացիները պատժում են այն մարդկանց, ովքեր համագործակցել կամ կապ են ունեցել ֆաշիստների հետ։ Այն կանանց, ում տեսել են օկուպանտների հետ, հանրության առաջ կտրում են մազերը, սափրում են նրանց գլուխը։ Նրանց թվում էր նաև Գաբրիել Chanel-ը։ Նրան ձերբակալում են եւ նա հայտնվում է բանտում։ Մեծ Բրիտանիա վարչապետ Ուինստոն Չերչիլը օգնում է ազատվել պատժից միայն մեկ պայմանով. նա պետք է լքի Ֆրանսիան եւ փակի իր բուտիկը։ Նա այդպես էլ անում է, մեկնում է Շվեցարիա։ 9 տարի ապրելով արտաքսվածի կյանքում նա մնում է առանց գրոշի եւ հավաքում շատ պարտքեր։ Վիրտխեմ եղբայրներից մեկը գնում է Chanel բրենդի ամբողջ իրավունքները, փակում նրա հաշիվները եւ խոստանում փակել նրա բոլոր ծախսերը, հոգալ բոլոր քարիքները մինչեւ Chanel-ի կյանքի վերջին օրը։ 1954 թվականին Chanel-ին թույլ են տալիս վերադառնալ Փարիզ, իր տուն։ Նա 71 տարեկան էր, անգամ այդ տարիքում նա ստեղծում է 3 հավաքածու, սակայն փարիզցիները ուրախ չէին նրան տեսնել, եւ իր բնավորության երկու գծերը օգնում են նրան՝ համառությունը եւ աշխատասիրությունը։ Նա քիչ-քիչ ընդունում է հաճախորդներին, կրկին գրավում իր ուրույն տեղը նորաձևության ամբիոնում։ Կոկոն ստեղծում է համաշխարհային հրչակ վայելող թվիդե կոստյումը, ժակետով, շրջազգեստով եւ մետաքսի աստառով, որը մինչ այսօր էլ կրում են բարձրաշխարհիկ հասարակության ներկայացուցիչները, Chanel-ի նման կրելով մարգարտյա շղթա։ Նրա երահարկ բուտիկը իր տունն էր։ Առաջին եւ երկրորդ հարկերը կարի արեստանոց էր, գրասենյակ, իսկ երրորդ հարկը նրա բնակարանը։ 1971 թվականին Ռից հյուրանոցի իր անձնական սենյակում սրտի կաթվածից մահանում է Գաբրիել Կոկո Chanel-ը։ Կինով ծնվեց աղքատության մեջ, կորցրեց մորը, ապրեց մանկատանը, երգեց կաբարաներում, ունեցավ տասնյակ սիրեկաներ, այդ թվում ֆաշիստներ։ Կինը մաքսորեցին, բայց նա մի մարդ էր, ով փոխեց կնոջ զգեստապահարանը, տվեց նրան հարմարավետություն, ստեղծեց աշխարհի ամենահայտնի բույրը։ Նրա մահից հետո բուտիկի եւ օծանելիքի ամբողջ իրավունքներն անցնում են Վերտխեյմ գերդաստանին։ Իսկ հիմա եկեք Կոկո Chanel-ի կյանքից տեղափոխվենք դեպի նրա աշխատանքները, տեսնենք թե նա ինչ է ստեղծել։ 1921 թվականին, երբ արդեն ստեղծվել են հարմարավետ եւ մինիմալիստական գլխարկներ, կարվել էին թեթև պարզ էլեգանտ կանացի զգեստներ, կար նաեւ օծանելիք, Chanel-ը ստեղծում է իր զարդերի առաջին հավաքածուն՝
Թևնոս Թեոդորան եւ Մարկարտիա մի քանի շարքից բաղկացած վզնոցներ։ Շանելը առաջին կուտյուրեն էր, ով մասսայական արտադրության էր հանել շատ նիհար կանանց համար նախատեսված գեստների շարքը։ Աքսորման տարիներին նա ստեղծում է մի քանի օծանելիքներ։ 1953 թվականին, երբ նա վերադառնում է Փարիզ, նկատում է, որ նորաձևությունը փոխվել է։ Էլեգանտ կանայք հագնում են ալ կուտյուրիեի կարված գեստներ։ Քրիստիան Դիորի նա տանել չէր կարողանում Դիորիս գեստի ձևացքները։ Տարվա մեջ նա մի քանի անգամ հավաքածուններ է ստեղծում, բացում է նոր բուտիկներ, Ռոբերտ Հոսենի հետ կոկոն ստեղծում է նոր զարդերի էքսկլյուզիվ շարք, դրանից հետո տվիդե հավաքածուն և պայուսակները, կաշվե պայուսակ, որը կախված էր երկաթյա շղթայից, այն մի անգամից դառնում է պոպուլյար և մինչ այժմ էլ տեղը չի զիջում, միայն երևի թե Հերմեսի պայուսակներին։ Կոկոն չի մոռանում տղամարդկանց մասին և ստեղծում է հայտնի Բուխմանսյուղ օծանելիքը։ Հունական օլիմպիկ ավիաընկերությունը դիմում է Շանելին, որպեսզի նա գծագրի և կարի իր բորդ ուղեկցորդուհիների արտահագուստները։ 1950-1960-ական թվականներին Շանելը աշխատում էր հոլիվուդյան ֆիլմերի ռեժիսորների հետ, կարում զգեստներ ֆիլմի հերոսուհիների համար։ Ռեմոն Դոմոսորիի հետ, ով կոշիկի կարով էր զբաղվում, Շանելը ստեղծում է կոշիկներ բաղկացած երկու գույներից՝ սպիտակ և սև։ Նախկինում կային նմանատիպ կոշիկներ, բայց այս տեսքն էին կրում։ Սպիտակ հատվածը կտոր էր, որը կապվում էր կոշիկին, իսկ Շանելը առաջարկում է կաշվե կոշիկ միանգամից երկու գույնով, հաթը սև, իսկ մնացած հատվածը սպիտակ կամ բաց բեժ։ Շանելի մահից հետո բրենդը ասոցացվում է մեծ կնոջ, տատիկի ոճի հետ, և բրենդ հրավիրվում է Կարլ Լագերֆիլդը։ Նրա առոք Շանելը դառնում է այն, ինչ հիմա կա, համաշխարհային ճանաչում է ստանում։ Կարլը անում է բրենդի համար ավելի շատ բան, քան հենց ինքը, Գաբրիել Շանելը։ Բացում են բուտիկներ աշխարհի բոլոր անկյուններում, և հենց Կարլի օրոք է բրենդը ունենում իր լոգոն, իրար մեջ խաչված երկու Ց տառերը։ Հիմա Լագերֆիլդի մահից հետո բրենդը կրկին անկում է ապրում։ Այս պահին նոր կրեատիվ տնօրեն է նշանակված Վիրջին Վիարը, ով չի կարողանում ստեղծել Շանելի համար նոր հավաքածուններ, նոր զգեստներ, իսկ ստեղծելիս ստանում է միմիայն քննադատություն։ Հույս ունեմ, որ նման լեգենդար բրենդը չի կորցնի իր ուրույն տեղը, որ ամրապնդել էին մայր Կոկո Շանելը և հայր Կարլ Լագերֆիլդը։ Այսօրվա մասին այսքանը։ Ավելի շատ ինֆորմացիա ներ Կոկո Շանելի մասին կարող է գտնել Իմալիքի շորտս բաժնում կարճոլովակների։ Այնտեղ նույնպես հետաքրքիր և կան կարճ նյութեր հայտնի մարդկանց մասին։ Ուսումնասիրողը ձեզ համար հետաքրքիր էր, հավանեցիք այն, կհանդիպենք շատ շուտով, լավ մնացեք։